Չնայած նրան, որ այս տարի ձյունարած ձմեռն այցելեց ուշացած, այնուամենայնիվ շրջանում փակ ճանապարհների խնդիր դեռևս չկա։ Մաքրման աշխատանքներն իրականացնում են պարբերաբար։ Օրինակ, վերջերս մենք այցելեցինք Հեշտիա գյուղ և, ինչպես նշեցին գյուղի բնակիչները, փակ ճանապարհների խնդիր կարելի ասել չկա։ Մեջ էս վեց անգամ էս ունեք, ընդհանրապես ում չի եկել, ոչ չէ, ընդհանրապես ինք աշխատանքը ոչ չէ, նորմալ է, նորմալ է, տարվում է, կա, նորմալ է, շատ լավ, էդի պաս, էդ ռեժիմը կա, էդի բնականի ռեժիմը պահպանում ենք, ընդհանրապես ոչ չէ, նորմալ է, նորմալ է, պատ բան չկա։